Մոգեսալ մեպիտ մեկ ուբրեպո, իսև մեկ ախլավարդ, տա մեի իսև ագրձել էպ կանխիլուած, չեմս կոլեկցիաշի արսեպուլի մոդելեպիս։ Ամետ աբզեմ եմ ինդա գադավիտե, շեմ դեկ ժուրնալ ուր սերիազը, ռոմել սաց մոգվա ավտո լեգենդ Հեալուրատ ավտոմոբիլի Սամսախուրշի գիվի ավտոմոբիլի նասլուժբ է իղո դիագոստինիս ավտոլեգենդևիս կագրձել է բա, ողոնդ ամշեն տխովաշի ավտոմոբիլի իղո Սամսախուրշի, մագալիտատ սաղստրախպո դախմար է բա միլիցիա, վետերինարուլի Սամսախուրի, տաքսի, գազի Սամսախուրի դա ասը շեմտեք։ Աղերսնուլի մոդելի մե շեվիձին է բատումշի որյատաս թերթմեց ես դա ձալիան գամիկ ուր դա միսի շեծենա, դա միսի գամոչենա ձալիան գամիկ ուր դա եմ իտորով ուպրոմանամ դես սանամ ես մոդելի չայեշու է բոդավտ սերիվուլ Դա ամիտ մորջա, թումցա այդ խոբա մատ էքսպերիմենտի չահատարես դաղակվիրդներ աներատգայի իղիտև ոտա դա շեմ դգոմշի չահուշես սերիաշ, դա իս շեմ ովի դարոգոր ծակարտոլորշի, իսէ բելորուրսի, իսէ կազախիչ Իրոյլ սերի այխո շավի զիմթորմետի, համցոխոտ իս անպխավոտա մագրամ, մեմ ուախերխ է զիմթորմետի սաստրապո վերսի շոմնարոմ էլց շսան իշնավի մոդելի է պրինցիպշի, մոտեղա ջեր ժուրնալս գանույի խիլավոտ ծիրե իստորի էվից էրի, ագերց այլից էրի, աթասխրաս ծամետի, ռոգորի ծուլեմո դա Հուսեցիս պետերացիաշի, Հուսեցիս Սամեպոյի խոմաշին սաստրապո դախմար է միս ավտոմոբիլ էպի, այկ ջերկի դեվ մեպիս Հուսեցի Հոգորդ սաղմոչ դա սանամ ծերի ուլ ծարմույում այշի կարգաչայեշ ուեպո դա գազիան, ռավի սաստրապում անկան էբի խմարով նեշ կոտաս, իղո ասև է լիմուզին այդ ծոտ է բուլի զիս ասատի, այգի բեկ զիմթորմետի, գազ Դա նուակաց ռաղացը պակտեմի արի, դա ակարի սապջոտա պոստերի, մադլովա եքիմը, դա նու շեմ դեգի մոդելի ունդայիղոս ոլգա գազուզդայրթի միլիցիա։ Զիմ թորմետի, սաստրապոս ամետիցինու դախմարեպա, ավտոլեգենդևիս կան գանսխովեպիտ, իս մոդելի իղո շավի պերիս, մաս մինեբի կոնդա դավուբուրավի, մագրամ սաստրապոս ամետիցինու վերսիաս, այկ խետավոտ մինեբի ակուս դավուրուլի, առապերի արջան սայրդոտ, այի ուկան չողլեպրույի բամպերի թավիս է շեպտային տա ծալգեղուլի դետալի թայաշեսրուլ է բուլի, սարնոմր է նիշանի ծալգեղուլի դետալի թայաշեսրուլ է բուլի, էսի ծալգեղուլի դետալի թայաշեսրուլ է բուլի, ծալգեղուլի դետալի թարիս պարմածի է բելի, սիրենա ծալգեղուլի դետալիտ, բամպերի ծալգեղուլի դետալի թարի շեսրուլ է բուլի, սանովրը նիշանի ասև է ծալգեղուլի դետալի թարի շեսրուլ է բուլի, այի էս օրից ծալգեղուլի դետալի թարի շեսրուլ է բուլի, ուկանա ստոպ էբի ծալգեղուլի դետալի թարի շեսրուլ է բուլի, կիդևերտի ջուարի մարդիվի, դիագոստինի, զիմ թորմետի, տամզտ է բուլաչինի, չի էրտե որնուս ամի, դաս չեմ դեկա։ Դիսկի սիրգուլիվ, ասև է, շեղեբիլի է զուստատ իմպերշիր, ապերշիվ է դիտոր մանքանա գակատեպ, ապերշի է գատաղեբիլի դիտոր
ავტოლეგენდებში გამოვიდა სუორი მოდელი. ავტოლეგენდების პირველ თაობაში იყო შავი ლიმუზინის ვერსია და ავტოლეგენდებში საუკეთესოში, რომელიც მისი სხვა გამომცემლობა, გამოუკიდებელი გამომცემლობა, იმაში იყო ძირითადად ლიმუზინი და იყო ორ ფერში, თუ არ ვწდები ლურჯი და თეთრი. თუ ოდესმე მექნება საშუალება ლიმუზინი ვიყიდო არც ისე ძვირად, იმიტომ რომ მშალხიძე მას ასტრონომიული ფასი ადევს, მე ცალკე განვიხილავ, ცალკე გავაკეთე ვიდეოს ამ სასტრაფოსი და ამ ლიმუზინის ვერსიის. თუ ხარ ჩაგივარდებათ ეს მოდელი, აუცილებლად შეიძინეთ, ძალიან კარგი მოდელია, ძალიან კარგად აა დამუშავებული. იცით, მე მადლობა უნდა ვუთხრა დეაგოსტინს და მინდა გითხრათ, რომ თავის დროზე ეს მოდელი რვალარა შევიძინე, როგორც პირველი მოდელი, როგორც პრომო ვერსია. ეს ხო ჩემი კიდევ ერთი განხილვა. მე დაგემშვიდობებით შემდეგისთვის. დაალაიქეთ, გამოიწერეთ ჩემი ვიდეო პორტალი. დაწერეთ თქვენი კომენტარები, დაწერეთ თქვენი შენიშვნები და მე დაგემშვიდობებით შემდეგისთვის. ნახვამდის მეგობრებო.